Բարձրցես, սա մենախոսության հերթական թողարկումն է։ Գյարգախունիկի մարզի Ազատ Գյուղում 15 Սինցարայօրների կանխատարտեից անցել է 10 օր։ Խորին ցավակցություններ էսը հայտնում Սովեիթի հարազատներին։ Ու քանի որ այսօր նաև հայացմանակի կազմավորման օրն է, սա առիթ է եւս երախտի կարտահայտելու իրենց ծաղձորեն կատարող Սինցարայօրներին եւ խոսելու զինուժի խնդիրների մասին, որոնք բերեցի նաև Ազատ Գյուղում տեղի ունեցած ողբերգության։ Հասարակությանը հասած սակավ տեղեկությունները այդ ողբերգության մասին ավելի շատ հարցեր են առաջացնում, քան հստակեցտում տեղի ունեցածի պատճառները, թե ինչու դա հնարավոր դարձավ։ Իհարկե, բոլոր մարմինածները բաժնել են իրավապահ մարմինների գործը, բայց արդյոք ամբողջ իրողությունը դերակայացվի հանրությանը։ Եվ ամենակարևորը, արդյոք իշխանությունն այդ նույն հանրությանը կարողանա երաշխիքներ տալ, որ այդպիսի ողբերգություններ այլևս չեն կրկնվել։ Չէ՞ որ հատկապես վերջին շրջանում ավելի ու ավելի դերառվում են պետական տեղեկատվության խողովակները իրենց ներսի ծիջերով պաշտոնյաների սկսած վարչապետից մանիպուլյատիվ մեktաբառություններին։ Եվ բացառված չէ, որ այս ողբերգության հանգամանքներն էլ լրացվում ու մորացվում, եթե չլինի լուրջ հետևություններ անելու հասարակական պահանջ եւ ճնշում իշխանությունների վրա։ Անկախությունից ի վեր բոլոր ժամանակներում եւ իրավապահ մարզապետությունները բարձրացնում էին բարակի խնդիրները խոսում էին զինվորների իրավունքների խախտումների մասին իշխանությունների կողմից ինչ պիտակավորումների ասես որ չեն արժանանում այլ զինվաճ ուժերի վարկաբե կողմեր այլ արտասամանյան գործակալներ պատճառը միշտ էլ մի հասկանալի է եղել այդ քննադատությունը հարված է այն համակարգին որի աշխարհության կենտրոնում ոչ թե զինվորն է Այլ բարձրաստիճան սպայական կազմի կոռուպցիոն շահերը։ Հիմա իշխանությունը մեզ վստահեցնում է, որ բանակում կոռուպցիա չկա, որով զինվաճ ուժերը վերակառուցվում ու բարեփոխվում են, որը զինվորի կենցաղային բոլոր հարցերը պետությունը լուծում է։ Վստահեցնում է, բայց արդյոք դա իրողություն է, կամ եթե լուծում է այդ խնդիրները, արդյոք դրանք լուծվում են։ Ազատ գյուղում տեղի ունեցածը վկայում է, որ ոչ Ավելին, այդ ողբերգությունը ցցուն օրինակ է մեր բանակի վիճակի մասին՝ դիրող անտարբերության, անտերության, ապիկառության, անպատասխանատվության, անկարգապահության։ Այս ողակումները ղիրառում են ոչ թե զինված ուժերը վարկապեկելու, ինչպես որ մենք կարող ենք փորձեմ memberNameLinkել, այլ իրականում գույությունն ունեցող երևույթներ դիցուց դնելու դրանք հաղթահարելու պահանջ ներկայացնելու համար։ Այո, ոչ բարտական պայմաններում 15 զինծառայողների զոհվելու փաստը եւ դրա հանգամանքները աննախադեպ են։ Բայց սա վերահիշյալ որակումները տեղին համարելու ամենիցն էլ միակ հիմքը չէ։ Օրինակները՝ Լիուլեն լի եւ 44-օրյա պատերազմի բազմաթիվ դրվագներում, որոնց հարակոմարը հանգեցրած անդառնալի հետևանքների եւ հետապատերազմյան նոր ռազմական փախունների ընդհացքում։ Ի վերջո Բանակի հենց այս վիճակն է որ մեզ թույլ չի տալիս դուրս շփոթել աշտաբում մեր իքիշան տարածքից արժանապատիվ բանակցություններ վարել արցախի քննի շուրջ վերածնել լեռնային Ղարաբաղը Հայաստանի եւ արտաքին աշխարհին կապող միակ ճանապարի լաչինի-միջանցքի ավերապակումը որը շարունակվում է արդեն 48 օր եւ առաջացել է հումանիտար ճգնաժամ իհարկե լավ կանքից չէ որ Փաշինյանն ու իր թիմը ձգտում են այս ամենը զուտ դիվավագիտական շարադարով փոծնել patchikrvats orenkhe thul u an trazmatker petutsyan het nakh ev arach khosumen uji spatmatikteri u tchnshumneri dzirkhets aysteghits en galis yev pastonakan bakfi lkti retorobarnutyun u gortsooghutyunere yev dashnagitsem haravorvogh rusastani arhamarak an verabergnunkh i dep arevbutel shar averi barehachk gtnvi yete menk yerkir e paspaneru unakutyun kamk u vetsrakayutyun derts evodenk sta batsakayutyun e hends baraki khghchuk vichakov e paymandavorvats որի եւ պատասխանատուները եւ մեղավորները Փաշինյանն ու իր թիմն են։ Կառավարման 5 տարում ծինված ուժերուն փողպատյա կարգ ու կարոն չհաստատելը, ամենախից միջոցներով պատասխանատվության զգացում չսերմանելը, հատկապես առաջնագծում ծառայող սիմվոլի նկատմամբ པաճշաճ հոկածություն չցուցաբերելը ոչ մի արդարացում չի կարող ունենալ։ Իսկ ապագա Զավեշտալին բանակդ ու հասարակությունը իրարից տարանջատելու մեկուսացտելն տեղեկատվությունը փակելու կամ լավագույն դեպքում այն նվազագույնի հասցնելու միջոցով։ Բնականաբար խոսքը պետական կամ ռազմական գաղտիք հարաբերակելու մասին չէ, բայց չի կարելի այդ գաղտնիությամ քողարկվել եւ հասարակության հետ չխոսել բանակի խնդիրների, դիտող բարքերի եւ հարաբերությունների լուսումներ գտնելու համար այդ նույն հասարակության հետ համագործակցելու մասին տայսօր թվարհեղ արգահացություն է քանի որ ոչ մի բਾਰੇ փոխում արցունավել չլինի առած հայան ընկալման ու աջակցության։ Բիջդեր դունից 44 վերապատերազմից հետո ոչ ģերագույն հրամանատարը ոչ պաշտպանության նախարարությունը գլխավոր շտաբը հարկ չհամարեցին հաշվետու դինալ ժողովրդին եւ ներկայացնել ծառայագույն partության ոչ միայն օբյեկտիվ, այլեւ սուբյեկտիվ պատճառները թե ինչ ապիկար ու անկազմակետ մարտեր են վարել բարձրագույն հրաման կազմը թե դե ռազմի դաշտում ինչպես է հնարավոր եղել հรามարների առհամարումը թե խոճապային վիճակն ճույ է առ կառավարել դարձել եւ այլն վստահ եմ համապատասխան մատուցումը սա կարող էր սթափեցտող ազդեցություն ունենալ Կամ անցած սեպտեմբերին Հայաստանի նկատմամբ Ադրբեջանական ագրեսիայից հետո է հասարակությունը այդպես էլ, հասարակություն այդ էլ չտեղեկացված թե ինչ արդյունքներ ունեցան այդ լայնածավալ ռազմական գործողությունները։ Մասնալապես ինչ տարածքներ են անցել հակառակորդի վերահսկողության տակ եւ ինչ դե հաջողվել պաշտպանել։ Իշխանությունը նույնիսկ զոհացնելի ալունները չհրապարակեց։ Փոխարենը վկայակոչեց ինչ որ ամորֆ ինստիտուցիոնալ մտածում, որտի դականում բացոնակ դատարկաբանություն է ինչ վերաբերում է ազատ գյուղում տեղի ունեցած ողբերգությանը ապա միայն դրանից հետո եւ այդ առithով պաշտպանության գերատեսչությունը հասարակությանը տրամադրեց այնպիսի ճակերտավոր անմեղ եւ ըստեյության գաղտիք չπαរոնակող ինֆորմացիա, ինչպիսին զինծառայողների համար մոդուլային կացարանների ձերբերման լուրն է։ եւ դա մատուցված այնպես, կարծես ուզում էին ասել իմացեք, բավարարվեք ու լռեք։ Այսինքն եթե չլիներ այդ ողբերգությունը, հավանաբար չէր հրաپارակվի նաև հայայն հետարցություն ներկայացտող այդ տեղեկությունը։ Մտահոգություն ու ավելին վրթოვნուքի առաջացում ոչ միայն բանակի եւ արհասարագ երկրի ու պետության իրական վիճակի մասին հասարակությանը հասնող տեղեկատվության օրենսդրական ռազմը, այլ նաև այդ արտատարոր գործընթացը օրենսդրեն ծավակերpելու իշխանության նախաձեռնությունները։ Խորտան արդեն առաջին դերթվում է փոփոխել պետական գախտիկի մասին օրենքում փոփոխությունների նախագիծը, որով էապես ընդլարվում են այդ գախտիկի շրջանակները եւ ཁստացվում է պատասխանատվությունը։ Քննարկման մեջ է ռազմական դրության իրավական ռեժիմի մասին օրենքում փոփոխություններ առաջուներ կատարելու նախագիծը, որը լայն հնարավորություն է տալիս կամայական եւ անհարմաճապ համարապակոմներ կիրառելու համար։ Եթե այսպես շարունակվի, կարող ենք դառնալ համատարած գախնիկների անհիմն սამართալականությունների եւ անակնկալ թվացող նոր ողբերգությունների երկիր։ Եվ կդառնանք, եթե հասարակությունը պահանջատեր չլինի, լրի եւ համակերպի այս իրավիճությունների հետ։ Լավնաացեք, կհանդիպենք։